Ինձ համար զարմանալի է, երբ մենք խոսում ենք ձայնի իրավունքի սահմանափակման մասին եւ դա վերագրում ենք նաեւ այն մասնագետներին, առանց որոնց այսօր մենք առողջապահական ոլորտում բարեփոխումներ իրականացնել չենք կարող։ Ինձ համար տարօրինակ է նաեւ այն իմաստով, որ այն մասնագետներն են, որոնց կարիքը մենք ամենաշատը ունենք, այսինքն պահանջված մասնագետներ, պահանջված աշխատողներ, որոնք պիտի մասը դառնան այս բարեփոխման, որոնց մի մասը նաև մասնավոր սեկտորում է աշխատում, այսինքն այստեղ կախվածության խնդիր էլ կարծում եմ չկա։ Բացի այդ, կարծում եմ, որ մեր կառավարությունը, ազգային ժողովը երբևէ եղած ամենաբաց, ուրեմն մարմիններն են, որոնք շատ հեշտությամբ կապի են դուրս գալիս քաղաքացիների հետ։ Սա պարզապես փաստ ուզում եմ արձանագրել, չհաշված այն տարբերակը, երբ առողջապահության նախարարը առաջին իսկ օրվանից, հունվարից մոնիթորինգային այցեր իրականացնում բուժ հաստատություններ, ոչ միայն շահառուների հետ զրուցելու, այլ նաև բնականաբար ընթացքը ուսումնասիրելու հենց բուժաշխատողների հետ։ Թե ինչքան քննարկումներ են եղել հանրային քննարկումներ մինչև այդ, սա արդեն էլ չեմ ուզում հիշեցնել։ Հարգելի գործընկերներ, ինձ համար շատ կարևոր է, որ մենք հիմա խոսում ենք ոլորտում առկա խնդիրների մասին, որովհետև այո, այս բացերը մենք պիտի բացահայտեինք հենց համակարգի ներդրման պարագայում։ Մենք տասնյակ տարիներ առողջության ապահովագրությունը քննարկել ենք, բայց ունեցել ենք վախեր, ունեցել ենք տարբեր խնդիրներ, այդ թվում նաև տարբեր շահեր, որոնց հաղթահարման համար քաղաքական բավարար կամք չի եղել։ Եվ մենք այսօր այս կամքը ցուցաբերել ենք։ Եվ նաև կամք ենք ցուցաբերել հենց այդ խնդիրներին առնչվելու եւ դրանք քննարկելու։ Եվ նաև սա է պատճառը, որ մենք բաց կերպով այս բոլոր հարցերը լուսաբանում ենք, քննարկում ենք, դրանց համար օգտագործելով նաև մեդիան։ Հանրային քննարկումների մասով կարծում եմ ամեն ինչ ասված է եւ մեր ընդդիմադիր գործընկերներին եւս որևէ բան չի խանգարում իրենց հերթին այդ քննարկումները իրականացնելու։ Մենք եւս սիրելի բուժաշխատողներ, սիրելի մասնագետներ, եթե դուք կարծում եք, որ ձեր աշխատանքային իրավունքները ոտնահարվում են, եթե լուրջ խնդիրներ ունեք, մենք եւս պատրաստ ենք դրանք անընդհատ քննարկելու այնքան, որքան դրանց անհրաժեշտությունը կա։ Եվ եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ դեռևս փետրվարի կեսի դրությամբ արդեն 1 միլիոն այց է գրանցվել ապահովագրության շրջանակներում, եւ սա նշանակում է, որ մեր ներդրած համակարգը արդեն իր առաջին արդյունքներն է տալիս եւ այս ուղղությամբ իհարկե մենք պետք է շարունակենք աշխատել։ Եվս մեկ անգամ ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել առողջապահության նախարարության մեր գործընկերներին եւ կրկին հանձնաժողովին եւս այս բարեփոխմանը աջակցելու եւ հիշեցնելու, որ մենք կառավարության կողքին ենք, մեր բժիշկների կողքին ենք, մեր շահառուների կողքին ենք, ում կյանքը պետք է փոխի հենց այս համակարգը։ Շնորհակալ եմ։